Լրատվական ռադիոյի եթերում գիտուշ հաղորդաշարն է, բարի օր, տաղավարում Լիաննա Խաչատրյանն է։ Այսօր մեր հյուրերն են Ինժեներաֆիզիկական ինստիտուտի տնօրեն Հայկ Սարգսյանը եւ ԱՅՊ կրթական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահ Արամ Փախչանյանը։ Շնորհակալություն հրավեր ընդունելու համար։ Այսօր խոսելու են գիտություն-կրթություն կապի մասին, քանի որ պատերազմից հետո ես անկախ ինձանից բոլոր զրույցներում ակամա թե ակամա վերադառնում եք պատերազմին, որովհետև շատ բաներ վերանայեցինք։ Պատերազմից հետո հաճախ հնչում էր կարծիք, որ մենք պարտվեցինք, որովհետև մեր կրթությունն էր վատ վիճակում։ Ինչպես եք վերաբերվում նման կարծիքին, արդարացում էր սա իրականում, թե հիմք ուներ, խնդրեմ։ Ես կարող եմ սկսել, ես կարծում եմ, որ մենք պարտվեցինք բազմաթիվ պատճառներով եւ եթե մենք մի գործը միայն վերհանենք, դա սխալ կլինի։ Կարծում եմ այստեղ կար քաղաքական կոպիտ սխալ, այստեղ կար տարիների ընթացքում կուտակված խնդիրներ տարբեր ոլորտներում, այդ ամենը իրար հետ խաղաց, այն որ մենք տնտեսական զարգացում չունեցանք, բայց հաստատ մի գործոն կա եւ այդ գործոնը հետեւյալն է Հայաստանում չկար ապագայի զգացողություն ապագայի ոգևորությամբ ապրող ժողովուրդ չէինք մենք եւ չենք միջ այսօր եւ դա երևում էր բազմաթիվ այսպիսի գործոնների միջով առաջինը որ Հայաստանում թանկ է գումարը դրամը ինչ են շակ որ բոլորը ձգտում են կարճ հատվածում գումար վաստակել, հետ բերել, բանկերը, ամբողջ ֆինանսական եւ պետությունը։ Ներդրողական մտածողություն չկա։ Մենք բոլորս հույս ունեինք, որ այո, երկարաժամկետ մտածող, մենք բոլորս հույս ունեինք, որ մի օտար երկրյա ներդրող կգա եւ այստեղ երկարաժամկետ ներդրում կանի։ Դա չի լինի այդպես, եթե քո սեփական ժողովուրդը չունի այդ երկարաժամկետ մտայնությունը։ Եվ երրորդ կարևոր գործոն արդեն կան սրան, էլի կան, բայց շատ կարևոր հատկաշն այն է, որ պետությունը չէր ներդրվում բացարձակապես կրթության եւ գիտության մեջ։ Որտեւ կրթությունը, գիտությունը այսօր քեզ ոչինչ չեն տալիս։ Հենց այս պահին դու դրանից ոչինչ չես կարող ակնկալել։ Դա շուկայի առևտուր չի։ Դու պիտի ցանես, որ տարիներ հետո հավաքես։ Եվ երկուսն էլ ունեն մի հատկանիշ։ Իրենք ապացուցողական չեն։ Ֆինանսների նախարարությանը չես կարող Excel ցույց տալ, որտեղ այստեղ գրած են քո բաները ներդրումներ եւ այստեղ 3 տարի հետո քո IRR-ը ինչքան դու գումար կվաստակես չի լինի այդպիսի բան դա ինչ որ առումով երկուսն էլ ուղակի պետության պարտավորությունն է ժողովրդի արչեւ ժողովրդի ապագա կառուցելու պարտավորություն է որ պետությունը պիտի անի եթե պետությունը դա չի անում ազգը չի գնահատում իր պետությունը ազգը չի գնահատի մի պետություն որը հյուրանոցի նման ընդամենը իր այսօրվա բանն է անում կազմակերպն է կազմակերպում ազգը գնահատի պետություն որ ապագա ունի որի համար վիզ դնելու կարիք կա որովհետև այդ ապագան ուզում ես որ քոնը լինի դրա մասը լինես իսկ այդ ապագայի պատկերը մենք չունենք ինչու որովհետև այն մարդիկ որոնք երկար տարիներ կառավարում էին այս երկրում չէին պատկերացնում այդ ապագան իրենց համար էր ապագան գոյություն չէր որովհետև իրենց ոլորտում չէր այդ ապագան 21-րդ դարի ապագան գիտության ոլորտում է, ստեղծագործության ոլորտում է, նոր տեխնոլոգիաների, նոր հայտնագործությունների ոլորտում է, դա է ապագան։ Այդ մարդիկ այդ ապագա այդքան որ աղերս չունեին, իրենց այն ապագան հետաքրքիր չէր։ Իսկ այլ ապագա, բացի պալատներ կառուցելուց, իրենք չէին պատկերացնում։ Եվ դա է մեր ցավը, իրական խորքային ցավը, որը չբերեց տնտեսական զարգացման, որը բերեց նրան, որ չկար այդ ժողովրդի մեջ ցանկությունը շարունակել, պայքարել պետության համար։ Բերեց նրան, որ մենք պետությունը քայլ առ քայլ քանդեցինք։ Եվ վերջի հարվածը մեզ հասցրեց թշնամին։ Սա է իմ պատկերացումը թե նրա մասին, թե որն է կապը գիտության եւ կրթության բացակայության կամ վատ վիճակի եւ այս արդյունքի միջեւ։ Ինքը անմիջական չէ, բայց փաստացի երկուսն են մի բանն է վկայում։ Դե անկեղծ ասած, Արամ ջան, ես կարծում եմ, որ բազիսային սկզբունքը կայանում էր նրանում, որ այն մարդիկ, ովքեր համարում էին իրենց, այսպես ասած, քաղաքական էլիտա, նախ եւ առաջ իրենց երեխաների ապագան այս երկրի հետ չէին կապում։ Հետևաբար կարելի էր անխնա կերպով թալանել այս պետությունը։ Եկեք լինենք անկեղծ, դա այդպես էլ եղել է։ Եկեք նաեւ մեկ այլ կարևոր հանգամանք հաշվի առնենք։
մենք պետք է մի փաստ ակնարկենք, որ մենք ունեցել ենք ծայրաստիճան ցածր կրթական ցենզ ունեցող էլիտա քաղաքական։ Դա մեր դուրը կգա, թե դա մեր դուրը չի գա, այո, դա ցավոք սրտի շարունակվում է, եւ ես միշտ պետք է ասեմ, որ իմ մեծագույն հեղինակություններից մեկը իմ համար ինչպես քաղաքական գործիչ դա Ուինստոն Չերչիլն է եւ դա մի անձնավորություն է եղել ով հանգուցային որոշումներ է կայացրել իր պետության ապագայի համար ինչը ժամանակին այդ պետությունը պարզապես փրկել է մասնարարպես ռազմաօդային ուժերի զարգացման հետ կապված դուք գիտեք որ շատ լուրջ գործ է արվել Բրիտանիայում լոկացիայի ուղղությամբ եւ դա ըստ էության Բրիտանիայի ճակատամարտի պարագայում փրկեց այդ կղզին գերմանական ներխուժումից եւ ըստ էության երկրորդ համաշխարհային պատերազմի ամենակարևոր հանգուցային էպիզոդներից մեկը Բրիտանիայի հաղթանակն էր այդ օդային մենամարտում գերմանացիների հետ եւ հիմա արդեն հասկանում են որ դա իրականում գիտնականների հաղթանակն է եղել օդաչուների հետ միասին եւ այն ինչ ասեց Արամը պետությունը հստակ գիտակցել է որ այդ հետազոտությունները պետք է իրագործել, իրականացնել։ Դա ազգային մտածելակերպ է եւ ցավոք սրտի երբ մեղադրում են կրթական ցենզի հետ կապված հարցերում, ես միշտ մի քիչ այլ կերպ եմ այդ հարցին մոտենում։ Առաջի Արցախյան պատերազմը հաղթեցին Մարտիրոս Սարյանը, Վիկտոր Համբարձումյանը, Մերգելյանը, Ալիխանյան եղբայրները։ Երկրորդ պատերազմը տապալվեց, որովհետև ազգային կուրքերը, հեղինակությունները դառան կիսակրիմինալ, բացարձակ որևէ իրականում ազգային արժեք չունեցող եւ իրենց կրիմինալ էությունը քողարկող տարատեսակ կեղծ հայրենասիրական ճառերով եւ լոզունգներով անձնավորություններ որոնք արժեզրկեցին առաջի հաղթանակը նախ եւ առաջ այո վարկաբեկեցին ամբողջությամբ այն ամենը ինչը պայմանավորված էր ազգային իրական արժեքներով եւ առաջ քաշվեց մի կեղծ օրակարգ որ դե առանց էլ հաղթել ենք նրանք ով են որ մեզ կարողանան հաղթել ինչ որ անտեղի մեծամտություն առաջացավ Եվ գիտեք ես եւս մի կարևոր բան էլ կուզենայի ասել, որ երբեք չի կարելի թերագնահատել թշնամուն։ Ես կարծում եմ մենք լուրջ խնդրեմ ունենք այդ առումով։ Փորձագետներից մեկը ասեց «Вы зазнали»։ Այո, ես ձեզ կարող եմ ասել, երբ Կոնստանտին 11-րդը առհամարանքով վերաբերվում էր Կոնստանտինպոլիսի պաշարման ժամանակ Մեհմեդ II-ին, նա չպետք է մոռանար, որ Մեհմեդ II-ը այդքան հասարակ անձնավորություն չի։ Հասկանում եք, երբ բազիլիկա թնդանոթները բերեցին եւ սկսեցին հարվածել Պարիսպի Կոնստանտինոպոլիսի, նրանք նոր հասկացան, որ մենք լուրջ թշնամու դեմ գործ ունենք եւ ինչպես տեսնում եք, Կոնստանտինոպոլը դառավ Ստամբուլ, իսկ Այլ Սոֆիան Մսխիթ։ Այսինքն նման պայքարի մեթոդներ իմացող ժողովրդի նկատմամբ չի կարելի վերաբերվել Կիլդիմ մուլտֆիլմների մակարդակով։ Դա սխալ է։ Սխալ է պարզ պատճառով, եթե դու թերագնահատում ես, դու միշտ պատժվում ես վերջում։ Կրթական համակարգը հետևողական քանդվում էր պարզ պատճառով։ Եթե հասարակության մեջ ուսուցիչը արժեք չի ներկայացնում իրենից, հասարակությունը գիտելիքը, կրթությունը չի հարգելու։ Իսկ լավ ուսուցիչը նախ եւ առաջ պայմանավորված է այն հանգամանքով, թե ովքեր են պատրաստում բուհում այդ ուսուցչին։ Բարձր մակարդակի բուհը պարտադիր կերպով ենթադրում է, որ այնտեղ կան մարդիկ, որոնք որ զբաղվում են լուրջ գիտությամբ։ Այդ կապը եթե չի երևում, չեն հասկանում, պետությունը քայլ առ քայլ ենթարկվում է դեգրադացիայի։ Մենք ըստ էության ռազմաճակատում այդ դեգրադացիայի էլեմենտներից մեկի վկաները դառանք, մասնավորապես ինչի որևիցե մի լուրջ վերլուծական կենտրոն ռազմական չէր խոսում նրա մասին, որ ապագա պատերազմը դա անօթաչու սարքերի պատերազմն է, առավել եւս 2016 թվականից հետո։ Դե գիտեք ոնց առանձին Կարեն Վարդանյանն էր ասում, հենց մեր երկրում լուսահոգի Կարենը իմիջայլոց ես կարող եմ մի քիչ դաժան բան ասեմ, բայց երբ այդ ամենը եղավ, ես մտքիս մեջ մտածեցի, ասի հեյ գիտե այդ տղեն ողջ լիներ, ինչ ապրում էր։ Կետարկետ ասում էր, ինչպես են գալու, ասում էր իգիլն է ձեր եթերից գալու, հետո մենք այդպես էլ եղավ։ Չէին լսում։
Լսում էին, կարծում եմ որ լսում էին, ուղղակի ինչ անեին, այսպես ասեմ, մեր քաղաքական եւ տնտեսական մեքենան, քանի որ ի սկզբանե սխալ էր կառուցված, իրեն 16 թվականից հետո արագ վերակառուցելը համարյա անհնարին էր, այն ներդրումները, որ պետք է արվեին վաղուց եւ չէին արվել, դրանց արդյունքը դու չես կարող վարկանակած տալ, շատ ջանք գործադրվեց, ես ասեմ, որ 16 թվականից հետո բազմաթիվ խմբեր առաջացան, շատ ակտիվ սկսեցին մշակումներ կատարվել, բայց Իսրայելի 15 տարվա զարգացումներին հասնել 2 տարում եւ առավելևս իրանց ֆինանսական կառույցների պարագայում, դա իրականում անհնարին բան էր, դա ուղղակի այսպեսի անհույս փորձ էր։ Այս բան երևի թե այլ միջոցներով էր պետք այդ պատերազմը ինչ-որ ձևով կանխել, ոչ թե զուտ ռազմական, որտեղ զուտ ռազմական տեսակետից բացահայտել մենք պատրաստ չենք այդ պատերազմին եւ վաղուց պատրաստ չենք արդեն։ Ինչ վերաբերում է այս կարևոր մի կետ ասացեք, որ կա հստակ կապ կրթության որակի եւ գիտության առկայության միջեւ։ Եթե քո երկրում գիտություն չկա, եթե քո 3-ից 15 հազար առաջին կուրս դիմող ուսանողներից արդյունքում ասպիրանտուրա գալիս է 100-130 ասպիրանտ եւ դրանցից ընդամենը 10%-ն է մնում գիտության մեջ ամեն տարի մի տասնյակ խումբ 15 դա նշանակում է որ քո կրթության նշաձողը շատ ցածր է դրած որովհետև կամ կլինի դրած շատ ցածր, որովհետև կարիք չկա, բարձրագույն նշաձողը կրթության դնում է գիտությունը։ Գիտության համար է, որ կրթությունը ճռռում է, որ կարողանա մասնակից ձևավորի, որովհետև դա ամենաբարձր պահանջն է դնում մարդու մտավոր կարողությունների, գիտելիքների եւ այլն։ Եթե քո մոտ այդ բանը փաստացի արդեն ընկած է, դու չունես նման կարիք եւ նման կարիք չես թելադրում բողական համակարգին, չես հրավիրում բողական համակարգի միջոցով դպրոցական համակարգին։ Քո մոտ գնում է անկում, որտեղ այլ նպատակների համար քեզ պետք է շատ միջակ կրթություն։ Եթե դու չունես գիտություն, քեզ որակյալ կրթություն պետք է չի։ Թույլ կտակ մի ռիմարկա ուղղակի ձեր ասածի հետ կապված են, էլի։ Ուրեմն ես երկարատև ուրեմն գործուղման էի Iceland University-ում, Իսլանդիայի համալսարանում, եւ իմ մոտ ընկերոջ եւ գոլեգայի հետ Մուգնացյան Վրամի մեկ անգամ մենք բավականաչափ ուշ մնացինք համալսարանում, դա մոտավորապես ժամը 11-ի կողմերն էր, ընդ որում փետրվար ամիս, արկտիկական ցուրտ եւ այլն, դուրս գալուց ասացի Վրամ, գիտես, երևի թե էլի մենք ենք ամենավերջինը դուրս գալու։ Երբ մենք դուրս եկանք, ուրեմն մեր մասնաշենքի դիմաց եւ նայեցինք մենք տեսանք որ այլ մասնաշենքերի 60%-ի պատահանները վառված էին այսինքն գործ էին անում այնտեղ զբաղված էին գիտական աշխատանքով շատ հաճախ մեր բուհերում այսպեսի մի հետաքրքիր պատկեր է տեղի ունենում գալիս են ասում են դասդ կարդացիր լեկցիան հասմա բան չի էստեղ տուն գնա 4-ից հետո դու փորձում ես բացատրել որ շատ կներես էլի իրականում բուհը դա պետք է նախ եւ առաջ գիտական կենտրոն լինի որը կարողանա հետագայում ապահովել որակյալ կրթություն որովհետեւ տեսեք արտասահմանյան համալսարաններում այն ինչը որ Արամը հիմա նշեց կապը գիտության եւ կրթության պրոֆեսորները մեծ քանակի դասեր չեն անցկացնում բայց նրանց անմիջական պարտականությունն է աշխատել անհատապես ուսանողների, բակալավրների, մագիստրոսների եւ առավել եւս PhD ուսանողների հետ, որ նրանք կարողանան լավ մակարդակ ձեռք բերել։ Եվ եթե դուք հիմա նայում եք, ասենք, միջազգային ռեյտինգային համակարգերը, որոնց հիման վրա կարողանում են դասակարգում անել բուհերի, անմիջապես երևում է, որ հիմնական շեշտադրումը պայմանավորված է գիտական մակարդակով այդ հաստատությունների։ Դրա համար պատահական չի, որ ասենք նույն Ռուսաստանում առաջատարները դա Մոսկվայի համալսարանն է, ֆիզտեխն է, միֆին է, այսինքն այն բուհերը, որտեղ ավանդաբար շատ հզոր է եղել գիտական բաղադրիչը։ Եվ դրանով էլ հենց պայմանավորված է այդ բուհերի նաև լավ գումարներ վաստակելու հանգամանքը, որովհետև երբ տեսնում են, որ հզոր համալսարան է եւ այնտեղ կարելի է ստանալ լավ գիտելիքներ,
անմիջապես ասում են հետևաբար այդ գիտելիքներով մենք կարող ենք աշխատաշուկա մտնել եւ մեզ վստահ զգանք։ Ի վերջո նույն արևմտյան հասարակությունը այդ հարցերում ծայրաստիճան պրագմատիկ հասարակություն է։ Նա դրան մոտենում է ինչպես իրենց ցավոք հայերի մոտ դա շատ պրիմիտիվ դիպլոմ ունենալու հարց է։ Իսկ իրանց մոտ ամբողջ ապագան կառուցվում է այդ մի 6-10 տարվա երկարաժամկետ տեսլականին ենք տրայեկտորիան հերթիրը չօգտագործեցիք դու երբեք արդեն եզրիկ չես հասկանում եք այո եւ դա պայմանավորված է թե որքանով բուհը ունի գիտական կենտրոնի ռենոմե մի բան դրան ավելացնեմ եթե հաստատելի հարցեր ունեք բայց հարցը շատ կարեւոր հարց է տեսեք որն է իրական գիտելիքի գրավականը մարդու մոտ որ իր մոտ կա հարցադրում որին նա պատասխան է փնտրել քանի դու չունես հոգու խորքում լուրջ հարցադրում հետաքրքրվածություն հարցերի տեսքով դու պատասխանները չես հիշում ուղղակի գիրքը կարդալով ընթերցելով այո իհարկե բնագիտությունը ցանկացած ոլորտից դու ոչ մի գիտելիք չես ձեռք բերել բացի անգիր անելուց որը արագ կմոռացվի որը չի դառնում կարողություն չի դառնում իսկ այդ մշակույթը հարց դնելու գալիս է գիտությունից եթե բուհում չկա այդ մշակույթը հարցադրումներ անելու բուհը վերածվում է դիդակտիկ կենտրոնի որտեղ ընդհանրապես անգիր են անում եղած տարիներով դրած հատորների մեջ գիտելիքները ընդհանրապես այսպես ասեմ սերտում են դա ոչինչ չի տալիս դա բացարձակ ոչինչ չի տալիս դրա հիմա վրա դու ոչինչ չես կարող անել ցանկացած մեկին տվեք ֆիզիկայի գիրք թող մի հատ լավ սերտի հետո մի բարձ խնդիր տվեք չի լուծի որովհետև այդ խնդիր լուծելը արդեն նշանակում է դու պետք է սովորես հարցադրումներին պատասխաններ փնտրել իսկ դա այլապես ամբողջապես այլ մշակույթ է այդ մշակույթը մեր բուհական համակարգում հասել է ծայրեղ ցածր մակարդակ բայց Արամյան իմ կարծիքով այդտեղ մի ուրիշ հանգամանք էլ կա ընդհանրապես ասած ես համարում եմ որ երկու կարևորագույն բաղադրիչ ուսուցման process-ի մեր դպրոցից բացակայից դպրոցից եմ սկսում դա զարմանալն է եւ երազելը այո համաձայն եմ ոչ զարմանում են երեխաները ոչ էլ երազում են տեսեք միգուցե հարցը կայանում է նրանում որ երբ հասարակության մեջ ամեն ինչ բավականին պրիմիտիվ գումար վաստակել շահադիտական տեսանկյունից հարաբերությունները կառուցել չհարգել այն ամենը ինչը իրոք մշակույթ է իրոք կրթություն է գիտելիք է այլ քողարկում է տարբեր տեսակի ճառերով եւ իրականության հետ կապ չունեցող ինչ որ գաղափարներով երեխաները դադարում են այդ ամենակարևոր իրենց երևի զգացումներից մեկը երազելու զգացում ունենալուց հասկանում եք երբ մենք Արամի հետ մենք երևի տարեկիցներ ենք միևնույն տարիքի ենք երևի թե մենք օրինակ հիանում ենք Ժուլ Վերնի ստեղծագործություններով կամ Մարկ Տվենի, Գեկելբերի Ֆինի եւ Թոմ Սոյերի հետ միասին հասկանում եք բլոգերներին են սիրում գնում ենք դե բլոգերները լրիվ լուրջ եմ ինձ համար դա բացահայտում հիմա հասկանում եք ախր անկեղծ ասած ես հիմա ձեզ կարողա զարմացնեմ բայց ես ոչ Facebook-ում կամ որոչը միտեղ կամ ես լրիվ այդ առումով ասոցիալ անձնավորություն եմ Եվ իմ ամբողջությամբ, այսպես ասած, գոյությունը ինտերնետում պայմանավորված է գիտական կայքերով, Scopus-ով, ResearchGate-ով եւ Scholar-ով։ Բայց ես հասկանում եմ, որ դա արդեն հիվանդության մակարդակի է։ Նախ եւ առաջ բլոգերը իմ կարծիքով շատ հաճախ չի ունենում այն կրթական ցենզը, որը համապատասխանում է երեխային գիտելիք փոխանցելու։ Որ անդադ մարդ երկրորդը դա քողարկում է այն իրականության, որը մեզ շրջապատում է, դա ինչ որ վիրտուալ սուտ է։ Այո։ Եվ վերջապես երրորդը մենք որտեղից գիտենք, թե ով ինչ ինֆորմացիա է փոխանցում երիտասարդներին։ Միգուցե դա սին եւ սխալ գաղափար։ Դա շատ խորը թեմա է, վերաբերյալ ես ուզում եմ վերադառնալ այդ ասացիք դպրոց, ուսուցում, բուհ եւ գիտություն այդ կապին, որովհետեւ հաճախ մեր ժողովրդի մեր հասարակության մեջ կա այն պատկերացումը, որ այդ կապը ներքևից վերև է, եթե դու լավ սովորես դու կընդունվես բուհ, կդառնաս գիտնական, մինչդեռ այ բուհի վերաբերյալ ես ուզում եմ ձեզ պատմել փոքրիկ երկու մայրերի երկխոսություն, որին ես ականատես եղա։ Մի մայրը բողոքում էր երեխայի ուսուցչից ու հետո ասեց, ախր նա մանկավարժ է, ու նրան պատասխանեց երկրորդ մայրը ասեց, մանկավարժականը ավարտածը ինչ մանկավարժ։
Իհարկե ես իր հետ այնպես չի որ համաձայն եմ իր հետ, բայց նայեք խոսեցինք նրա մասին, որ բուհերը չեն կարողանում, այսինքն կրթությունը առանց գիտության անկում է ապրում եւ այդ անկում ինքը շարունակական է, եթե դու չունես գիտություն, քո երկրորդ, երրորդ սերունդը շատ ավելի վատն է լինելու, քան առաջին մուլտիպլիկատիվ։ Մենք հիմա եթե հատուկ ջանքեր չձեռնարկենք, մոտապես 5-6 տարի հետո մեր դպրոցների մեծամասնությունը չի կարողանա դասավանդել բնագիտական առարկաների մեծամասնությունը։ Ֆիզիկա եւ քիմիա ուսուցիչներ արդեն շատ քիչ են, չկան։ Հիմնականում շատ ավագ տարիքի են, երիտասարդ ուսուցիչներ համարյա բացակայում են եւ դա լրջագույն խնդիր է։ Արդեն այդ խնդիրը կա, այն գնալով սրվելու է։ Ընդհանրապես մեր բուհական կրթության մոտեցումները պետք է փոխվեն։ Մենք չգիտես ինչու ենթադրում ենք, որ մանկավարժը, եթե նա պետք է մանկավարժ դառնա, պետք է 5 տարի մանկավարժություն սովորի, կամ եսի ինչքան։ Իրական դա այդպես չէ։ Մանկավարժությունը իր բնույթով երկու բան է պահանջում։ Առաջինը էմպաթիա եւ ընդհանրապես տաղանդ որոշ չափի, իսկապես ամեն մարդ չի որ կարող է մանկավարժ լինել։ Չնայած ասեմ, որ պարտադիր չի լավ մանկավարժ լինել, որպեսզի դենս լավ ուսուցիչ։ Դու կարող ես հավասարակշռված լինել, մանկավարժական թևը քո կարող է պակաս արդյունավետ լինել, բայց միևնույն է դու կարող ես երեխաներին բավարար արդյունավետ սովորեցնել ինչ-որ բաներ, այնպես որ պետք չի պահանջի որ բոլոր ուսուցիչները լինեն փայլուն մանկավարժներ։ Դա փաստացի դժվար թե լինի։ Բավարար է որպեսզի դպրոցում լինի մանկավարժական որակյալ կազմ, որը կարողանա ուղղորդել ուսուցիչներին, աջակցել, օգնել, որպես երեխաների հետ աշխատանքը ճիշտ վարվի։ Բայց ես կարծում եմ, որ մանկավարժությունը կիրառական կարողություն է եւ այն ոչ թե ուսումնասիրվում է համալսարանի պատերում 5 տարվա ընթացքում, այլ կամ 3 տարվա ընթացքում, այլ հիմնականում պետք է իրագործվի այդ երիտասարդը պետք է դառնա մանկավարժ, ունենալով իրական մանկավարժական փորձ, աշխատելով արդեն մտնելով դպրոց, աշխատելով պրակտիկա ձեռք բերելով 15 տարի է պահանջվում հետազոտությունների, որոշ հետազոտությունների արդյունքով տեսեմ 15 տարի պահանջ, որպեսզի երիտասարդ մանկավարժը, որը նոր է մտել դասարան, դառնա այն կարող եւ արդյունավետ մանկավարժը, որը այլևս որպես, այսպես ասեմ, մանկավարժական կարողությունների զարգացման տեսակետից բավարար լավ է պատրաստած, որպեսզի կոպիտ սխալներ չանի, որպես մանկավարժ, որ ասենք տեսնի ամբողջ դասարանը միանգամից, կարողանա ցանկացած երեխայի հետ լեզու գտնել, կարողանա դասը դինամիկ կառուցել հաշվի առնելով իրավիճակային, այսպես ասեմ, ելևէջները, երեխաների տրամադրությունը եւ այլն, ձեռք բերի այն հմտությունները, կարողությունները, որպեսզի կարողանա երեխաների հետ արդյունավետ աշխատել 15 տարի։ Այն 3 տարին, որ երիտասարդը անցկացնում է համալսարանում եւ չի շփվում երեխաների հետ, դա փաստացի ինչ-որ առումով կորած տարիներ են։ Եվ մյուս կողմից ես կարծում եմ, որ եթե մենք ունենանք մշակույթ, որ ցանկացած մասնագետի, որը ավարտել է այլ համալսարան, մենք կարողանում ենք արդյունավետ կերպով բերել մանկավարժության դաշտ, պետք է այդպիսի այդ ջանքերը գործադրել, ակտիվացնել, նման նախագծեր գիտեմ կան, բայց դրանք երբևիցե չեն հասել այն փուլին, որ իսկապես իրագործվեն, պետք է տարբեր համալսարաններում լինեն ծրագրեր, մագիստրոսական ծրագրեր, որ կամ մենք ունենք, չեն գալի։ Սլավոնականում ֆիզիկայի մանկավարժության ծրագիր կա, չեն գալի, չեն կարողանում։ Դե արդեն դա գնում ենք երկրորդ հարցին։ Նաև բնականաբար պետք է մտածում են գանք ինչ դառնա։ Չէ, դա գիտեք ոնց է, դա Ղարաբաղի ֆիզմատ դպրոցում Ստեփանակերտի մի հատ խելոք տղա կար, ֆիզիկայից լավ էր, օլիմպիադա ենք անցկացնում, հաղթողներից մեկն էր, ասացի ոնց է ֆիզիկոս ես ուզում դառնաս։ Ինքը շատ հետաքրքիր ասաց Ղարաբաղցու հետ իր ակցենտով ասում է քամ ֆիզիկա կարթիմ վերուչիցիլ դառնա։ Ասացի իսկ ինչ կարթիմ սովորեմ, ասացի ինչ վատ բան կա այդտեղ, բալես։ Դա ասաց դասատուի կյանքը ինչ է որ բարձր բժշկական ուզում ընդունվի էլի այդտեղ։ Այսինքն սա էլ հենց իրավիճակն է էլի։ Այդ արդեն մենք գնացինք մնացած դաշտեր։ Բայց գիտության հետ կապված ես ի վերջո մի բան կուզենայի նշել, որ ես որևիցե պետություն
չեմ ճանաչում, որը որ ունենա լավ դպրոց եւ ունենա վատ գիտություն, էլի։ Ես տենց օրինակ չունեմ։ Այ հարցը այդտեղ է կայանում, դպրոցից է դա գալիս, թե գիտությունից, որտեղ հաճախ հնչում է, որ խապկանք է, երբ ասում են, որ լավ դպրոց է։ Ֆինանսավորի կրթությունը եւ մենք ունենանք լավ գիտություն։ Տեսեք, ես պարզ ասեմ, շատ հստակ կապը երևում է։ Կա երիտասարդ, այդ երիտասարդը եթե դպրոցում լավ է սովորում, նա համապատասխան պահանջ կունենա լավ ուսում ստանալու բուհում։ Եթե բուհում կան դասախոսներ, որոնք ակտիվ աշխատում են, օրինակ մագիստրոսական կուրսերը պետք է ամեն տարի գոնե 25-30%-ով թարմացվեն։ Պարզ պատճառով։ Դու զբաղվում ես գիտությամբ, այնտեղ կան զարգացումներ, դու կարդում ես, դու նոր տվյալներ ես ստանում եւ քո կուրսը անընդհատ թարմացնում ես։ Եթե դու դրանով չես զբաղվում, դա վերածվում է այն պատկերին, որ ասենք դեղին գույնի թերթիկներով 75 թվականին գալիս են ու պարտում են ինչ որ կարծացել են այն ժամանակ եւ դա բնականաբար բացարձակ որովիցե ժամանակակից իսկ 21-րդ դարը դա արդեն կվանտային տեխնոլոգիաների էլեկտրոնիկայի դար է, այսինքն լրիվ այլ մակարդակ է պահանջում բազային կրթության տեսանկյունից, ես կոնկրետ մեր ուղղությունը նկատի ունեմ ֆիզիկայի եւ հետեւաբար դու չես կարող նրան տալ այն գիտելիքը, որ իրեն անհրաժեշտ է։ Դեռ արդեն երկու տարբերակ է, կամ դադարում են, կամ ամեն ինչ անում են, որ հեռանան եւ գնան արտասահման։ Բայց տեսեք, մենք ինչպես խոսում ենք, մենք գալիս հասնում ենք նորից նույն բանին, որ եթե քո գիտության գետը չորացած է, մնացածը ամբողջը փլուզվում է։ Եթե դու չունես գիտություն, չունես գիտության զարգացում, չունես ազգային պարծանք գիտության շուրջ, հաջողություններ, ձեռքբերումներ, որպեսզի մարդիկ ոչ այնքան ֆուտբոլային թիմի հաղթանակներին հետևեն եւ ուրախանան, որքան ուրախանան մեր նոր հայտնագործություններին, մեր գիտնականների հաջողություններին, մեր գիտության հաջողություններին եւ այլն, եւ դա լինի մեր նորությունների բովանդակություն։ Դա ընդհանրապես չկա դիսկուրս։ Դա ես այդ պետք է հասկանալ։ Երբ ճապոնացիները սինթեզեցին գերծանր տարը, ես մա չեմ հիշում 15-ներ, 16-ը, 17-ը, եւ կարողացան ապացուցել, որ առաջինը ճապոնական խումբն է իրագործել այդ տարի անուն դրեցին Նիհոնի, Նիհոնը դա Ճապոնիայի հին անուններից մեկն է։ Այդ գերհարուստ գերզարգացած երկրում այդ առիթով հայտարարվեց 3-օրյա տոն։ Աշխատանք չէին գնում, դա ազգային տոն էր, որովհետև Մենդելեևի աղյուսակում ամենահայտնի աղյուսակը աշխարհի որ գոյություն ունի Ճապոնիայի տար առաջացած։ 118-րդ տարը Յուրի Հովհաննիսյանի անունով Օգանեսոն անվանեցին, եկեք դուրս գաք հələ հարցնենք, քանի հոգի գիտի դրա մասին առհասարակ։ Սա էլ այն է, ինչը որ մեզ խայտառակ վիճակի է բերում, հասկանում եք։ Պապայան Արամը Գալիլեո Գալիլեի մեդալի դափնեկիր է դառնում, որը անձամբ իրեն հանձնում է Ճապոնիայի կայսրը։ Հասկանում եք, ով դրա մասին գիտի։ Ով գիտի նրա մասին, որ այդպիսի հաջողություն է։ Ինձ տաքսո վարորդը հարցրեց Քուրջան ակադեմիայի շենքը վաճառել են, չէ՞։ Եվ ասաց ծախել են, չէ՞։ Խոսքերի շենքերից է։ Ու ընդհանրապես ասեմ, ցանկացած, եթե նկատեք, ցանկացած դիսկուրս գիտության ոլորտում գնում հասնում է որ շենքն են վաճառելու, որ շենքն են գնելու, ով է դրանից ինչ-որ գումար վաստակելու։ Բովանդակության հետ մենք արդեն գործ չունենք, մնացել է ձևն էլ դեր։ Այդ ամենը ցավոք անուն ունի, դա կոչվում է բեռի պաշտամունք, կարկոկուլտ։ Երբ որ դու ունեցել ես նախկինում ինչ-որ ձեռքբերումներ, իսկ Հայաստանը ունեցել է ձեռքբերումներ։ Հայաստանը, եթե մենք հիշենք խորհրդային տարիներին, եղել է ԽՍՀՄ սիլիկոնյան հովիտը։ Մենք այստեղ ես ունեի ընկերներ, որոնք այդ տարիներին աշխատում էին հանձնաժողովում, որը ընտրում էր նոր ինստիտուտների կամ նոր ժամանակակից տեխնոլոգիական արտադրությունների բացման տեղադրման ուրեմն տարածաշրջանը։ Եվ իրենք սիրում էին դա այդ գործը, որովհետև անդադ շրջագայում էին ամբողջ ԽՍՀՄ-ով մեկ տարբեր հանրապետությունում իրեն շատ այնտեղ ընդունում էին հարգանքով, սևիկրայով, ամեն ինչով, սև խավիարով, բան ինչպես պետք է որ իրենց ընտրություն անեն։ Իրենք գնում էին ամեն ինչ ուտում էին, խմում էին, բան, հետո ընտրում էին Հայաստանը։ Ինչու՞, որովհետև իրականում իրենք գիտակցում էին, որ Հայաստանն է այն հանրապետություն, որ կարող է նաև կադրային պաշար ապահովել եւ զարգացում ապահովել եւ այլն եւ ենթակառուցվածքները կան, զուգահեռ արդեն զարգացումներ կան, որ կարելի է այդ ամենը լավ իրար հետ համակցել։ Եվ այդ վիճակից այդ իրականությունից մենք հիմա տեղափոխվել ենք ընդամենը 30 տարի հետո մի այլ իրականություն, որ մենք դասվում ենք աշխարհի ամենահետամնաց երկրների առումով
տնտեսության մեջ գիտական բաղադրիչի կիրառման տեսակետից մեր տնտեսության եւ արտահանման հիմնական մասը եթե ասենք Ադրբեջանի նավթն է մերն էլ մետաղներն գյուղատնտեսությունն ու մետաղները մեր հիմնական մետաղները շատ չնչի մասը գյուղատնտեսություն իսկ այ տեսեք եկեք համեմատություն ունենք 30 տարվա ընթացքում ինչպիսի դեգրադացիայի ենթարկվեցինք ըստ էության Հայաստանը սկսեց զարգանալ 45 թվականից հետո գիտական առումով 43 թվականին Օրբելին դարձավ ակադեմիայի նախագահ եւ Հայաստանում սկսեց գիտության այսպես ասած զարգ տալու ժամանակաշրջանը 50 տարի հետո Հայաստանը եկավ այն մակարդակին հասավ որ խորհրդային միության կարևորագույն Ֆոբոս ծրագրի իրականացման ժամանակ այն լազերը, որը պետք է այդ Ֆոբոսի մակերեսի զոնդավորումը իրականացնել, մշակվեց Հայաստանում։ Տիեզերական ծրագրերը, Օրիոն 2 ծրագիրը, որին նաև իմ հայրն է մասնակցել, ակադեմիկոս Գուրզադյանի թիմի կազմում, այդ ամենը արվում էր Հայաստանում։ Տիեզերական ծրագրերի բաղադրիչ մասերից մեկն էր այս երկիրը, էլեկտրոնիկայի ոլորտում ինչպիսի աշխատանքներ էին իրականացվում։ Ու այդ ամենը ես ինչու հիշեցի այդ Բեռի պաշտամունքի պատմությունը, որտեղ դա մատ հայտնի պատմություն է, չպատմեմ ամբողջապես։ Ինքնաթիռի։ Բայց այո, այդ կղզում այդ ինքնաթիռներին պաշտելու եւ դրա արդյունքում այդ ամենը ոնց որ ձևավորել այդ կուր կրապաշտությունը։ Մեզ մոտ նույնն է հիմա։ Մեզ մոտ դիպլոմի պաշտամունք է։ Ձևի, այո։ Մեզ մոտ արտաքինի ձևի շենքերի պաշտամունք է, բայց բովանդակությունը արդեն վաղուց ոչ ոքի չի հետաքրքրում։ Այ դա է ցավալի դատարկ է մեր։ Կա նաև պրիմիտիվ մոտեցում։ Երբ դու բացատրում ես, որ գիտելիքը դա ապրանք է, պարզապես ոչ շոշափելի չեն հասկանում։ Իրենց համար ապրանքը դա կարագն է, այդ շենքն է, այդ տարատեսակ այն ամենը ինչ է շատ པարզ պրիմիտիվ, ասենք ասենք նյութերեն իմաստ ունի, էլի։ Բայց նրանք չեն հասկանում, որ դա ամենակարևոր բանն է։ Եվ այստեղ մենք վերադառնում ենք նրան, ինչից մենք սկսեցինք, որ իսկապես Հայաստանը երկար տարիներ մենք գտնվում ենք ինչ-որ առումով հաղթանակի անեծքի ներքո։ Դա հայտնի խնդիր է, բոլոր երկրները դրանով անցել են ու հաղթել են, հաղթել են քանի լավ բան չի։ 45 թվականի սովետական հաղթանակն է սովետակամությանը կործանեց, եթե սթափնայինք իրականությանը։ Ինչու, որովհետև առաջանում է այդ զգացողությունը այն մարդկանց մոտ, ով հաղթանակ է տարել, որ իրենց ամբողջ ազգը պարտական է։ Եվ իրենք պետք է թելադրեն, իրենք պետք է դառնան էլիտան, իրենք պետք է հիմա որոշեն այս երկրի ապագան եւ այլն։ Եվ ստացվում է, որ եւ այդ հաղթանակը շատերն են իրենց վերագրում, այնպես չի որ իրապես հաղթողները դարձան այդ էլիտան։ Այդտեղ էլ հետաքրքիր վերափոխում եղավ։ Բայց դա կարևոր չի, կարևորն այն է, որ մենք երկար տարիներ մեր էլիտայի մտածողությունը շատ նյութապաշտական էր։ Մեր էլիտայի մեջ չկային մարդիկ, որոնք մտածում էին եւ արժևորում էին այն ամենը, ինչի մասին մենք այսօր այստեղ խոսում ենք։ Քաղաքական էլիտան այսօր կարծես թե փոխվել է։ Գիտուժ նախաձեռնությունը կոչ է անում հանձնառություն, երկարատև հանձնառություն վերցնել, հա, եւ ֆինանսավորել գիտությունը երկարաժամկետ կտրվածքով, այսինքն ծրագիր ներկայացնել, հայտ ներկայացնել, որ Հայաստանի Հանրապետությունը չի պատրաստվում կորցնել իր ամբողջ գիտական ներուժը վերջնականապես, բայց անգամ փոխված էլիտան կարծես թե ոչինչ չի անում այս ուղղությամբ, գոնե բավարար ջանքեր չի գործադրում։ Ինչու՞մն է խնդիրը։ Գիտեք, հիմա երկրորդ խնդիրն է։ Ցավոք ցանկացած հեղափոխություն բերում է էլիտաների վերջնական արժեզրկման։ Դա չի բերում նոր էլիտայի ձևավորման։ Դա բերում է եղած էլիտաների, որոնք որ կային, անգամ դրանց արժեզրկման։ Եվ ցավոք ցանկացած այդպիսի քաղաքական ծանր ընթացք, ինչպիսին է իշխանության կտրուկ փոփոխություն եւ այլն, եւ դրան հետեւող կտրուկ գործողություններ իշխանությունների կողմից, քանի որ նրանք պահանջում են ժողովրդի աջակցություն, իրենք այսպես թամպես պոպուլիստական մեթոդներով են իրականացում։ Իսկ պոպուլիզմը պայքարում է էլիտաների դեմ, որտեղ էլիտաները որքանով իրենք կան, սկսում են բարձրաձայն իրենց մտահոգությունները པարզ բացահայտ ժողովրդի կողմից ընդունվող, բայց իրականում անարդյունավետ քայլերի շուրջը։ Սա ասում են, այսպես անենք, մարդիկ մի քիչ մտավոր մարդիկ ասում են, բայց ախր դա կարող է հետևանքներ ունենալ։ Ինչ հետևանք անենք։
Եվ քանի որ ժողովրդին դա պետք է, քանի որ իշխանությունը ժողովրդի աջակցության կարիք ունի, ու այդ աջակցության միջոցով եկել իշխանության։ Դա տիպիկ հեղափոխական, ես հիմա չեմ ուզում ներկայիս իշխանությունը ինչ-որ բանում մեղադրեմ դրանով, դա ուղղակի այդպես է, դա թելադրանքն է, հասարակական պատմության մեջ կարդացեք որևէ հեղափոխություն դրանից չի խուսափել։ Բոլորը այդ հունով են գնում։ Դա սովորական բան է։ Ինչպես անենք ժամանակը հիմա մենք պետք է անենք հետեւյալը, տեսեք, այն ինչ որ անում է գիտուժը, ձևավորել նոր էլիտա, թելադրանք ձևավորել, թելադրանք, որտեվ էլիտաները գործում են միայն թելադրանքի միջոցով։ Իշխանությունը կարող դուր գալ, դուր չգալ։ Մենք վերջերս հանդիպում ունեցանք իշխանությունը դրանքանի դուր չէր գալիս, մենք ասում ենք մենք պահանջում ենք, բայց մենք պահանջելու ենք, եւ դա էլիտայի դիրքորոշումն է։ Մենք պահանջելու ենք, բարձրաձայնում ենք, պահանջելու ենք, որպեսզի այս երկրում լինի ապագա։ Եվ այդ ապագան միայն գիտության մեջ է։ Այլ ապագա որևէ երկիր այս մոլորակի վրա չունի։ Մնացած բոլոր երկրները, որոնք չեն ստեղծագործի, որոնք չեն զարգացնի աշխարհը, կացքով չեն դառնալու։ Իրենք պարզապես կլանվելու են։ Ես ուզում եմ մի բան մենք հստակ հասկանանք 21-րդ դարը եւ հետագայում որքան որ քաղաքակիրթ հասարակությունը գոյություն կունենա, դա լինելու է տեխնոլոգիաների մրցավազք։ Եվ գիտությունը, տեխնոլոգիաները վերածվել են ոչ թե տնտեսական, այլ քաղաքական գործոնի։ Այն երկիրը, ով տիրապետում է լավ գիտական ներուժով, նա կարողանում է ձեռք բերել համապատասխան հնարավորություններ տեխնոլոգիաների ոլորտում, եւ այդ երկրները դառնում են թելադրող եւ պաշտպանված։ Ու մի բաներ ասեմ։ Եթե դա մենք իրագործեցինք, մենք գոնե ինչ որ առումով կկարողանանք անվտանգային համակարգ ձևավորել։ Առանց դրա Եթե դա չեղավ, պետությունը հիմա ես ինչ որ ասում եմ, ամենայն պատասխանատու կործանվելու է, գնալու է։ Մի բան ավելացնեմ դրան, տեսեք, մարդկությունը կանգնած է գլոբալ խնդիրների առջև։ Այդ խնդիրները հեշտ չեն, բարդ խնդիրներ են։ Եվ եթե դու լծվում ես այդ խնդիրների լուծմանը, եթե դու այդտեղ այդ խնդիրի լուծման մեջ արժեք ունես, եթե դու այդ արժեքի շղթաներում, որտեղ այդ խնդիրների լուծումը արդեն པարզ մեթոդներով չի, դրանք պահանջում են բազմաթիվ ջանքերի միավորում։ Եթե այդ արժեքի շղթայում դու ունես քո մեծ գործոնը, որի շնորհիվ դու կարողանում ես այդ արժեքը ձևավորես, դու դառնում ես արժեքավոր։ Եթե քեզ շղթայից հանեցին, շղթան քանդվում է, եւ այդ շղթայի բոլոր մասնակիցները քեզ կպաշտպանեն, որտեղ դու ինձ պետք ես։ Այո։ Իսկ եթե դու ընդամենը սպառող ես, դու խնդիր ստեղծող ես, որտեղ սպառումը 21-րդ դարում երկիր մոլորակում լուրջ խնդիր է։ Սպառող ժողովուրդներին ոչնչացնելու են, որտեղ իրանք խնդիր են, ռեսուրսները չկան, բավարար չեն։ Նրանք ով որ խնդիր են լուծում, նրանք պետք են։ Նրանք ով ընդամենը սպառում են, պետք է դառնանք խնդիր լուծող։ Գոնե մեր չափով մեր ներ։ Այո, այն էլ մեր պես սպառողները, որոնք նաև բացարձակապես պրիմիտիվ սպառման մակարդակի վրա են, ամեն ինչ աղտոտում են, փչացնում են, չեն բանանում։ Նրանից շատ կա աշխարհի երեսին։ Դրանից շատ կան, եւ դրանք պետք է քչանան։ Չէ, դա խնդրեմ, աֆրիկյան երկրները։ Նրանք բացահայտ կերպով ես ներողություն խնդրում, բայց նույնիսկ կար ժամանակին այդպիսի մի պատմություն, չէ, որ ասում են կան երկրներ, որտեղ այնքան կոպիտ ասած սնվելու կարիք ունեցող մարդիկ կան, որոնք ոչ մի արժեք չեն ստեղծում, որ մի բան մտածեք, դրանցից ազատվեք։ Ցինիզմի էր հասել այդ խոսակցությունը։ Հասկանում եք, հիմա հարցը կայանում է նրանում, որ պետք է մենք հասկանանք, կիրթ մարդը դա մարդը, որը կարող է ստեղծել։ Եթե ստեղծել կարող է, դա նշանակում է իր գլուխը կարող է պահել։ Այս արտագաղթի շատ լուրջ ցուցանիշները պայմանավորված են նրանով, որ հիմնականում կրթություն չունեն, ստեղ էլ առանց այդ էլ գործ չկա, գնում են եւ սկսում են դուրսը պրիմիտիվ ինչ որ աշխատանք, ասֆալտ փռել, չգիտեմ, ինչ որ անհասկանալի առևտրով զբաղվել։ Եթե ստեղ ստեղծվեն պայմաններ, որ այդ մարդիկ ունենան գոնե ինչ որ տարական գիտելիքներ եւ դա բերի նրա որ արտադրանք լինի, սկսել պրիմիտիվից, բայց սկսի այդ բանը, արդեն պետությունը լրիվ ուրիշ պատկեր կունենա, բայց հիմքը էլի է նա ինչ մասին խոսում ենք։ Չեղավ պետության մեջ գիտություն, չեղավ այդ լոկոմոտիվը, որ տանելու է իր հետևից մնացած ամեն ինչ, քանդվելու է։ Ի վերջո խորհրդային միությունում, որ այդպիսի հզոր զարգացում եղավ գիտության, մի 2-3 ծրագրի հետ էր։ Ատոմային ծրագիրներ, տիեզերական ծրագիրներ եւ հետո նաեւ ինֆորմատիզացիան, որը բերեց, այո, այդ էր։ Եվ դրա համար հետո դուք հաշվի առեք, որ ամերիկացիները երբ մի հարցում փուստ տվեցին, տրանզիստորի հայտնագործությունը չքողարկեցին, ոչ թե քողարկեցին, այլ չգաղտնիացրեցին։ Նրանք համարում են, որ շատ լուրջ դրանով վնաս կրեց այդ պետությունը։ Այսինքն այսօրվա օրով բոլոր լուրջ հայտնագործությունները, որոնք ամենաառաջնագծում են
իրագործում տեխնոլոգիաների ոլորտում, հիմնականում գաղտնիացված են լինում։ Դա լուրջ գաղտնիքներ է, եւ պետք է արդեն հասկանալ, մենք կկարողանանք այդ հանրությանը գոնե մոտ լինենք։ Եթե չէ, ես ասում եմ, չի լինելու այդ տարբերակը։ Ինչպես մեծ խանութները խժռում են փոքր խանութների, այդպես էլ սկսել են պետությունները խժռել իրար։ Եվ Հայաստանի Հանրապետությունը որպես պրոյեկտ փակվելու է։ Ոտնատակ կգնանք, էլի այդ է հարցը։ Ոտնատակ կգնանք, առավելևս այս ռեգիոնում։ Այս հարևանների հետ մեր ժամանակը ավաղ սպառվել է, եթե ինչ որ ավելացնելու բան ունեք, խնդրեմ։ Ես ասեմ, որ մենք պետք է բոլորս գիտակցենք մի պարզ բան։ Ամեն մարդ իրեն պիտի հարց տա։ Ես արժեք ունեմ, իմ արժեքը ինչումն է։ Ոչ թե իմ հարազատների համար, իմ երեխաների համար, ոնց համար դու արժեք ունես միշտ, անկասկած, այլ ընդհանրապես աշխարհի համար արժեք ունեմ թե չէ։ Ու եթե այդ հարցի պատասխանը չունես, պիտի լուրջ մտածես, ինչ ես դու ձեռնարկում այսօր, որպեսզի դու այդ արժեքը ձեռք բերես, որովհետև դու եթե դա չանես, վաղը դու կարող ես չապրես։ Շատ པարզ է, շատ ցավոտ է, բայց շատ པարզ է այդ երկրտրանքը։ Բոլորի համար, ամեն անձին եմ ես հիմա դիմում։ Մարդիկ պետք է դա հասկանան։ Եվ այն երկրներում, որտեղ դա գիտացված է, մարդիկ 80 տարեկանում գնում են սովորելու։ Ցկյանս կրթությունը դարձել է նորմ։ Լուրջ հետազոտվում է եւ կտրուկ աճ է այդ ոլորտում, որտեղ մարդիկ գիտակցել են այդ բանը, որ անգամ թոշակառուները աշխարհում հիմա հասկանում են, որ այնպես չէ, որ կարող են հանգիստ նստել, սպառել եւ ոչինչ չանել։ Փոխվել է մարդկության մտայնությունը։ Արժեք ունեն այն մարդիկ, որ մի բան ստեղծում են։ Եվ մենք պետք է դա բոլորս հասկանանք, եւ մենք հայերովս, որ ստեղծագործող ազգ ենք եղել միշտ, պետք է վերադառնանք մեր ակունքներին եւ հասկանանք, որ առանց դրա մենք չենք գոհատևի։ Ուղղակի սպառող ազգ լինելով, ուղղակի շենքեր սարքելով, լավ ապրելով, քեֆեր անելով, բան եւ այլն, մենք ուղղակի գնում ենք դեպի անդունդ եւ վաղ թե ուշ մեզ ոտնատակ են անելու։ Շատ լավ, շատ շնորհակալություն։ Ես մեր ռադիո լսողներին եւ ռադիոդիտողներին հիշեցնեմ, որ դուք լսում եւ դիտում եք Գիտուր հաղորդաշարը։ Այսօր մենք հյուրընկալել ենք ինժեներաֆիզիկական ինստիտուտի տնօրեն Հայկ Սարգսյանին եւ այբ կրթական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահ Արամ Փախչյանյանին։ Տաղավարում ձեզ համար աշխատեց Լիաննա Խաչատրյանը։ Շնորհակալություն։